Պրոստը իրեք լեննագանցի։ Պրոստը կոֆե կենտրոն։ Ու այսօր մեր հետ է Գյումրու պապը Սամվել Գրիգորյանը։ Բարև ձեզ։ Գյումրիում նկարահանված ամենալավ մանրապատումը, որ երբեք չի հնանում, ո՞րն է։ Ուրախ Գյումրի։ Մալոյան Գագոն, ես, Մալամյան Լյովան, Ֆրունզ Ամիրխանյանը եւ այլն։ Ճիշտ է։ Առաջի, այն որ ասում են Երևան կլայպ, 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 առաջի կլայպ, ես էլ իբր չգիտեմ ինչ է կլայպը, ասի առաջի կլայպը չգիտեմ, դուք էլ ծնված չեք, որ մենք կլայպ ունենք։ Ուրախ Գյումրի։ Ճիշտ է, ուրախ Գյումրի։ Գյումրիում որ խոսքն է, որ կարող է եւ կատակ լինել, եւ վիրավորանք։ Էլի սորաշ է։ Սայլու գանդեր, էդ էլ է լավը։ Սիրելով, հա, ճիշտ է, սայլու գանդեր։ Որ արձանն է, որ ամենաշատը բնութագրում է Գյումրիին։ Ինձ թվա, որ սաղ արձաններն էլ բնութագրել է Գյումրին, որովհետև սաղ մեր մեծերն են։ Էլ չեմ խոսա Շարլ Ազնավուրի։ Ո՞րն է այն բանը, որ գյումրեցին միշտ իր ձևով պիտի լինի։ Հայդով, նամուսով, թասիբով։ Գցել են շանը չկերե, մեր ինչ արի։ Այ դի լսիր, թասիբը գցել են Թասիբը շան։ գցել են շանը չկերե։ Ինչ եղ կրնաս գյումրեցուն մեծարես։ Ես քու չանին մեռնեմ։ Այդ ինտոնացիան լսիր։ Գյումրիում չգրված օրենք է, Մեռնեմ ջանի, թասիբով մարդ ընդունել, ճամփու դնել։ Հյուրասիրությունը։ Ինչի մարդիկ գյումրեցիները համ պսակվածին, համ նշանվածին կսեն նշանված։ Իրան անսող չեղնի, ինքը նշանված է, Նշան ունի։ Նշան ունի դրած։ Կողմնորոշիչ կա ծերին, էլի։ Գյումրեցի մայրիկը հպարտ է, որովհետև Իր զավակը գյումրեցի է։ Չէ, համ էլ ինքն է գյումրեցի։ Հարց լեննագանցիերենից՝ ինչ կնշանակի օղուլ։ Օղուլ, այսինքն այ մարդ։ Օղուլը մեծերն են շատ օգտագործել։ Այ Ինչ ես մարդ։ նստե օղուլ։ Հետաքրքիր է, եթե դուք գիտեիք օղուլի բացատրությունը, այս դաշտում անպայման գրեք։ Իսկ հիմա հարց մեր նախորդ հյուրից Արսեն Սաղաթելյանից։ Խորհրդային Միությունից հետո քանի քաղաքապետ է ունեցել Լեննականը Գյումրին։ 6, բայց 5.5։ Հումորը պատասխանել դեպքում 5.5։ Իսկ հիմա հարց մեր հաջորդ գյումրեցի հյուրին։ Նիկողայոս Տիգրանին, որը կույր է եղել, կույր երաժիշտ, խսեմ ժողովրդական արտիստ։ Եւ Ալեքսանդրապոլում, Գյումրիում ընդունել է հյուր Կոմիտասին։ Նիկողայոս Տիգրանյանը որտեղ է ապրել։ Պրոստը իրեք լեննագանցի էինք Պրոստը կոֆե կենտրոներեցինք։ ու շատ լեննականյան թողարկում ունեցանք։ Շնորհակալ ենք ձեզ։ Ես եմ շնորհակալ ձեզ։ Աբե Եվ վերջում, ինչ կասեիք լեննականին։ Լեննական մեռնիմ ջանիկ։ Լեննական, մենք սիրում ենք քեզ։ No comment։